Խորհրդարանական Հանրապետական ժառանգություն և օհիդա խմբակցությունների ղեկավարների մասնակցությամբ մեկ շաբաթ առաջ մեկնարկած բանակցությունները այսօր դադարեցվել են։ Ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանի մոտ տեղի ունեցած վերջին հավաքին մասնակցել են նաև ՕԵԿ, ՀԱԿ ու ԲՀԿ խմբակցությունների ներկայացուցիչները։ Հանրապետականը հաստատել է, որ չի ընդունում ժառանգության և օհիդայի առաջարկությունները։ Ժառանգություն խմբակցության ղեկավար Ռուբեն Հակոբյանը արձանագրել է, որ բանակցությունները արդյունք չտվեցին և շարունակել նիմաց չունի։ Իսկ բանավոր քննարկումների ընթացքում այդպես էլ նա որովե արդյունք չտվեց այս քննարկումները, եւ մեծամասնությունը չներկայացրել իր երկրորդ կարգը, ես կարծում եմ արդեն փակված են նրանց այդ քննարկումները ցավոք սրտի, բայց թե ինչ կանենք, հենց նորի ավարտել բանակցությունները, ընդդիմությունը կարծում եմ կարող է դեռ միասնական չվրկալել ծառայել։ Ընդդիմության ներկայացրած առաջարկները երեքն էին. սահմանադրական բարեփոխումներ, փոփոխություններ ընտրական օրենսգրքում, արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Արտահերթ ընտրություններին ՀՀԿ-ն դեմ էր կտրականապես, օրենսդրական բարեփոխումների շուրջ քննարկումը չէր բացառում, բայց խմբակցության ղեկավար Գալուս Սահակյանի համար նախ եւ առաջ անհասկանալի էր Ռաֆի Հովանիսյանի հայտարարությունը այն մասին, թե ինքը խորհրդարանական բանակցությունների հետ կապ չունի։ Կարծում եմ այդտեղ էլ անհետեւություն կա, երբ ժառանգությունը գալիս է քննարկումների եւ հաստորեն ժառանգության լիդերը գոնե մասնակցություն, հեռահար մասնակցություն չի ունենում։ Այդ պատճառով մենք դեռևս սպասում ենք, թե վերջնականում ինչ են ուզում կամ ինչ ֆորմատով են ուզում քննարկումները առաջ գնան։ Սա մինչև այսօրվա քննարկումը, իսկ քննարկման ընթացքում հանրապետականը ընդդիմության առաջարկությունները ընդունելու համար նաև պայման է դրել։ Ասում են, եթե մենք սա անենք, Ռաֆի Հովանեսյանը կշարունակի քաղաքական, այսինքն հանրահավաքները եւ այլն, ասում իհարկե այո, որովհետեւ դա չի նշանակում, որ սրանով լուծված լուծվում են ընտրությունների կեղծելու հարցը նախագահական ընտրությունների։ Մարտի 5-ին Ռաֆի Հովանիսյանը հերթական հանրահավաքն է անցկացնելու։ ՕՀԻԴԱ-ն արդեն հայտարարել է, որ կմասնակցի դրան։ ԲՀԿ-ն էլ հայտարարել է ժողովրդի կողքին լինելու մասին։ Հանրահավաքին մասնակցելու հարց չի քննարկվել ոչ ԲՀԿ-ի, ոչ ՀԱԿ-ի հետ, բայց ընդդիմության 3 առաջարկությունները ընդունելի են նաև նրանց համար։ Մարիամ Բարսեղյան, Հովհանես Քյոսյան, Երկիրն Այսօր։